Հայաստանի առաջին խմբի առաջնության 25-րդ տուրում Շիրակ 2-ը սեփական դաշտում ուժերը չափեց մայրաքաղաքի Փյունիկ 2-ի հետ։ Այս թիմերի բոլոր հանդիպումներն էլ ստացվել են գոլ առատ ու անկանխատեսելի։ Առաջին շրջանում Երևանում Շիրակ 2-ը տարել էր հաղթանակ 2-1 հաշվով։ Դրանից հետո հաղթել էր միայն մրցակիցը։ Գյումրիում Փյունիկը մեր թիմին պարտության էր մատնել 5-2 հաշվով, որին հետևել էր հաղթանակը Երևանում 4-3։ Ու ցավոք, մեր թիմը քաղաքային մարզադաշտում նորից մրցակցի զիջեց 3 գոլի տարբերությամբ։ Առաջին խաղակը ստացավ հավասար պայքարում մրցակցության տրամաբանական ելքը ոչ ոքի մեջ։ Այնուամենայնիվ, միջև ընդմիջում հյուրերին հաջողվեց բացել հաշիվը։ Էրիկ Վարդանյանը հարմար դիրքից չվրիպեց ու թիմերը գնացին ընդմիջման։ Մեր թիմի կազմում բացակայում էր միանգամից 3 առանցքային խաղացող, որակազրկված Վահան Բիճախչյանը, Արամ Մուրադյանն ու Արման Ասլանյանը։ Առաջին խմբի առանձնահատկությունը կայանում է նրանում, որ մարզիչները կարող են 3-ից ավելի փոփոխություններ կատարել, սակայն հենց շատ փոփոխություններն էլ դարձավ Շիրակ 2-ի խոշոր հաշվով պարտության պատճառը։ Համարժեք փոխարինողներ չունենալով մեր թիմը զրկվեց խաղային օղակների կանոնակարգված գործողություններից և երկրորդ խաղակեսում ևս 2 գոլ ընդունեց սեփական դարպասը։ Եթե չլինեի դարպասապաս Սոկրատ Հովանիսյանի գերազանց սեյվերը, հաշիվը կարող էր շատ ավելի մեծ լինել։ 80-րդ րոպեին մեր պաշտպանները հնարավորություն տվեցին հյուրերի կազմում փոխարինման դուրս եկած Արթուր Նադիրյանին կրկնապատկել հաշիվը։ Դա վերջնականապես թևաթափարեց մեր ֆուտբոլիստերին։ Ուշադ չանցած հանդիպան մրցավար Գևորգ Եղոյանը ցույց տվեց 11 մետրանոց նշակետը։ Արամ Ադամյան, Սոկրատ Հովանիսյան երկխոսությունն ավարտվեց երևացի ֆուտբոլիստի հաղթանակով։ Փյունիկ 2-ը խաղաշահեց 3-0 հաշվով։ 25 տուրից հետո Շիրակ 2-ը շարունակում է մնալ 6-րդ տեղում։ Մեր թիմը տարել է 10 հաղթանակ, կրել է նույնքան պարտություն։ Մրցակից թիմերի դարպասները գրավել է 45 անգամ, սեփական դտունելով 43-ը։ Շիրակ 2-ն ունի 35 միավոր։ Հաջորդ 26-րդ տուրում գյումրեցիներին կհյուրընկալի Երևանի Բանանց 2-ը։ Խաղը կկայանա մայիսի 16-ին։ Սամվել Աղանյան, Կարապետ, Առաքելյան, Օրագից։